ես մեկ հարց ցանկանայի տալ։ Վարչապետ Տիկին Աննա Հակոբյանը Մերիբան Ալիևային հրավիրում էր Արցախ մուղամ լսելու։ Արդյոք ըստ ձեզ չէր կարող օրինակ հրավիրել Կոմիտաս լսելու, կամ տարիներ առաջ Արմենչիկի տոմսերը Արցախում չվաճառվեցին, այդտեղից կարելի է հետևություն անել, որ արցախցիները չեն լսում առհասարակ ռաբիս երաժշտություն։ Ինչ կասեք սրա մասին։ Ասեմ այն, որ օրինակ տեղեկատվական այս իրավիճակներում ձեր տված հարցը ավելի գեղեցիկ կլիներ, ինչպես կոչս է իմ, որ սերու հանդուրարարության, որ ամբողջ պատասխանը և ամբողջ կոնտեքստը ներկայացվեր։ Ա, որտեղ մենք պետք է հասկանայինք, որ առաջինը Մերեբան Ալիևայի այդ Թվիթերյան գրառումը ստուգվեց, թե ոչ, որովհետև Ադրբեջանից կար մի գաղափար, որ ինքը Թվիթեր չունի, ինքը Ինստագրամ է այն ունի։ Այս առաջին մի բանը, ինչը նշանակում է պետք է շատ զգուշավոր լինենք ցանկացած պրովոկատիվ մի գաղափարին։ Երկրորդը, Աննա Հակոբյանը շատ ավելի երկար պատասխանատվել է և բացատրել է, և բացատրության մեջ շատ կարևոր նրբանկատություններ կան, հա, որ ինչպիսին են հայ ազգը, ինչպիսին ենք մենք, ոնց ենք դիմավորում հյուրերին։ Երբ որ ասում եմ հյուր, նշանակում է միջև են դու պետք արդեն ընդունած ունես, որ դու գալիս ես իմ տուն։ Իսկ գալ իմ տունը կարամ ձևակերպեմ ճանաչի Արցախի Հանրապետությունը ու արի իմ տուն։ Հիմա եթե դուք ինձ դնելու եք խնդրի մեջ մեկնաբանության այդ կոնտեքստի մեջ, ես էլ ձեզ կփորձեմ ասել, դուք հիմա փորձում եք ում հարված հասցնեք, եթե անձը Աննա Հակոբյանն է, թե Ադրբեջանի մոտեցումը։ Եթե Ադրբեջանի մոտեցումն է, մենք պետք է կարողանանք գտնենք ցանկացած որևէ մի միտք, որը Հայաստանում արտահայտվել է որևէ մի մարդու կողմից, ոնց ենք օգտագործելու Ադրբեջանի, այնուր ասում է, պորտը տեղը դնել։ Իսկ մենք ընկել ենք, ինքներս մեր մեջ ենք հարց լուծում։ Հիմա եթե դուք ինձ հարցնում եք, ինչ պետք է ասացնել, շատ ավելի ուրախ եմ, որ այլևս երկու օր է մեր սոցիալական կայքերում, մեր ճիգնեմ ազայնձում, հազարավոր մարդիկ ասեցին, իսկ ինչի՞ միայն մուղամ, թողական Կոմիտասը լսեն, լսել, լսեն, լսել։ Արդյոք արցախցիները մուղամ են լսում։ Արցախցիները չեն լսելու մուղամ, ոչ էլ պատրաստվելու են լսել մուղամ, վստահ եմ, որ Կոմիտասն է, ամբողջ խնդիրը ստեղ, դուք մի հատ բառից եք բռնել մուղամից, իսկ ինձ ամբողջ գործընթացն է հետաքրքրում։ Արդյոք այդ ասած նախադասությունների մեջ հազարավոր ավելի կարևոր հարցեր չկար, քան թե մի բան։ Հիմա դե եկեք մի բան ասեք, եթե դուք ձեր միտքը մուղամն է, ապա ինչ եք ցանկանում, ուզում եք ներողություն եմ խնդրում Աննա Հակոբյանի տեղը, եւ ասում եմ, եկեք մուղամ չլսենք, եկեք Կոմիտաս լսենք, Արնոբ Բաբաջանյան լսենք, չգիտեմ, ցանկացած մի այլ հայկական խումբ լսենք, հա, այս ձեր ասացի մեջի հարցը այստեղ ընդհանրապես կարևոր չի վերաբերմունքին դրա մասին։ Եվ եթե դու խոսում ես, որ դու պատրաստ ես հյուրընկալել, որ դու գիտակցում ես սա մեր տունն է, եկեք այստեղ, և հասկանում ես, թե ինչ է նշանակում եկեք մեր տուն, ճանաչեք, եկեք մեր տուն, դուք մեր հյուրը կլինեք։ Հյուրը չի գնում դիասեփական տուն, չէ՞, հյուրը գալիս է ուրիշի տուն։ Այս նախադասության բացատրությունը դժվար է ակնկալել։ Իսկ Արցախից մենք անպայման ուզում ենք անձնապես մեկին վիրավորենք։ Հիմա նորից եմ ասում, եթե պետք է անձնապես ներառություն եմ խնդրում, եթե թող ին բաժինը ասեմ, բայց հիմա դուք ցանկանում եք, որ մենք ի վերջո գիտակցում ենք, որ մեր խնդիրը Ադրբեջանի հետ է, պետք է Ադրբեջանի պորտը տեղը դնենք, թե ում դնենք։ Առաջինը ստուգեք տեղեկությունը, երկրորդը հասկանանք այս նպատակով, երբ որ մենք այս նախադասությունը ասում ենք, որն է մեր թիրախը, ինչն եմ ես թիրախավորել։ Եթե դուք քաղաքական պայքարի մեջ եք, ինչպես տարբեր քաղաքական կուսակցություններ իր առջև, հազարավոր այլ հնարավորություններ կա, տարբեր այնքան խնդիրներ կա այս երկրում խոսալու, ոչ թե մուղամի կոչից բռնելու։ Այլ հարցաստ է գալիս, որ երբ որ այս ամեն ինչը ասվել է, արդյոք մենք հայկական մամուլում ստուգել ենք իսկապես դա Մերիբան Ալիևայի խոսքերն էին, թե ոչ։ Որտեւ նույն Մերիբան Ալիևայի խոսքերից էր, որ ինքը երազում է, որ դրոշակը բոլորը արցախյան գյուղերում ադրբեջանական ծածանվի։ Դե ես ասում եմ, չես կարալու դա անես, դու լավագույն դեպքում կարաս հյուր գաս իմ մոտ, իսկ դա նշանակում է դու սկզբից պետք է մեզ ճանաչես, եւ մենք չենք պատրաստում զիջենք մեր դիրքերը։ Իսկ ինչ եք կարծում, կարելի՞ արդյոք արցախցիների կարծիքը հաշվի առնել թշնամուն Արցախ հրավիրելուց առաջ։ Արցախցիները ինչ են մտածում, գրկաբաց պատրաստ են ընդունել։ Ազնիվ հարյուրավոր մարդկանց հետ ու այդ հանդիպում եմ կապ չունել, բոլորից ասում եմ, առաջարկում եմ, միչև որ դու կարծիքը ձևավորեք, ես առաջարկում եմ անպայման այցելեք Արցախ։ Սա առաջարկել, որ միչև դու կխոսեք որևէ խնդրի լուծման մասին,
հայցերեք Արցախ, ձեր ասածը ումից պետք է հարցներ, զանգեր 150,000 արցախցիներից կարծիք հարցներ, ասենք դուք հասկանում եք, դու մարդը գտնվում է բեմի վրա, հարց են տալիս հարցազրության, կասե դե մի լոպե սպասեք, հայեսա մի հատ այստեղ հարցազրության եմ, թե պատասխան տա, ասենք հենց նույն իմաստով այս տեղեկատվական մանիպուլյացիայի պրիմիտիվության աստիճանը մենք պետք է դադարենք, ջան, մեր խնդիրը Ադրբեջաննա, թե մենք ենք, իմ խնդիրս յան ազգանունով հայերը չեն, իմ խնդիրս Ադրբեջանն է, իմ խնդիրս այն մարդիկ են, որ չեն ուզում, որ Հայաստանն ու Արցախը իրար հետ միասին հզորանա, իմ խնդիրս նա է, որ մենք կարողանանք մեր հասարակության մեջ գիտակցենք, որ մեր հզորության գրավականը միասնությունն է, ու այդ միասնությանը ես ինքս չնպաստեմ պարակտել, այնպես որ ձեր այդ ասածների մեջ ամեն ինչին կարելի է եւ պատասխանել եւ ոչ, հարցն է ո՞րն եմ ես օգտագործելու, որ հաղթանակի հասնեմ, այդ նույն ձեր ասածի մեջ ամբողջ օրը եթե նայեք, հիմա ավելի կարևոր խնդիրը այս հարցը քննարկել, թե ոնց անենք, որ մեր տղաները առաջնագծում իրար հետ չվիճեն, այնա դուք ինքներդ ինձ ասեք, դա կարևոր թեմա է, դիք ձեր կամը կարևոր թեմա է այն, որ ավելի շատ մենք պետք է քննարկենք ինչ նոր տնտեսություններ զարգացնենք, ոնց աշխատենք, որ մեր տնտեսությունը զորանա, նոր զենքի տեսակներ վերան, գիտություն զարգացնենք, թե այս մի հատ ձեր ասած հարցը քննարկենք, զանգեմ 150,000 արցախցիներից հարցնեմ, կարելի է ձեր անունից մարդկային եմ թե ոչ, եկեք մի քիչ ավելի լուրջ թեմայի մասին խոսենք, այսօր անվտանգության հարցը մեր առջև կանգնելը, մենք ընկնել ենք լիակատար այլ օրակարգեր ենք տանում առաջ, մոռացեք դա, իմ համար հետաքրքրում է անվտանգության տեսակետից, այսօր ընդունվեց 20 թվականի բյուջե, ես շատ ուրախ կլինեի, որ 20 թվականի բյուջեի բոլոր ծրագրերը այնպիսի քրքրուածություն ուներ մեր քննարկման իմաստով, քրքրեինք այնպես բոլոր տեսակետները, որ հասկանայինք, որ այ ամեն ամիս մեր տնտեսությունը այսպես հզորանալու, ամեն ամիս մեր գիտությունը այս ծրագրերը զարգանալու, ամեն ամիս այս բանն անելու, իսկ ես ինչ եմ լսել, որ այսօրվա դրությամբ մնացել է միայն իշխող կուսակցության վրա իմ քայլի, հա, եւ այն էլ ամենալիք բոլոր գաղապարները մնացին, որ ունենք ընդդիմությամբ, չգիտեմ, որևէ առաջարկ չեն ընդունել, այսա խնդիր